Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, 3 հունիսի 15-ը մեր պետական դրոշի օրն էր, եռագույնի օրն էր, բայց կարծես առհասարակ մենք այս տոնին այնքան էլ լուրջ չենք վերաբերվում, երևի թե եռագույնի կամ սեփական դրոշ ունենալու, սեփական պետական դրոշ ունենալու արժեքը չենք գիտակցում, ու նաև այստեղ էլ կարելի է փնտրել ու գտնել դժբախտություններ, առհասարակ ամեն ինչում փշրանքներ կան, որ կուտակում ես, դառնում է այն ինչի համար, որ մենք մեզ դատապարտում ենք, այսինքն որոշակի ցածր մակարդակ արժեհամակարգային եւ այլն։ Պետական դրոշի օրը առհասարակ պետք է մտնել ոնց է ընդունված նշել եւ դա դարձնել դաստիարակություն սկսած դպրոցներից։ Մյուս կողմից էլ ես իհարկե այլ թեմաների նույնպես անդրադառնալու ենք, բայց սա հենց մեղն է։ Ուրեմն երբ նայում ես որոշակի, ասենք թե ֆուտբոլային հանդիպում, կամ սպորտային ինչ-որ մի բան, կամ թեկուզ Եվրատեսիլը, որտեղ որ հնարավոր է շատ են ծածանվում մեր դրոշները, մենք տեսնում ենք մի 3-4 տեսակ դրոշ։ Մեկը լինում է դեղին, մեկը ծիրանագույն, մյուսը լինում է նարնջագույն, մեկը կարմիրից քիչ տարբերվող, այսինքն ոնց որ 2 հատ կարմիր ունենանք եւ այլն։ Որովհետեւ հստակ երանգներ դրոշի մասին օրենքը մեր մոտ բավականին թույլ է։ Ինչպես եւ զինանշանի մասին օրենքը։ Բացում ես, կարդում ես սահմանադրությամբ սահմանված է, բացում կարդում ես դրոշի մասին օրենքը։ Կարմիր, կապույտ, նարնջագույն։ Նախ այդ որ թաքուն դարձրեցին ծիրանագույնը նարնջագույն ու այդտեղ գաղափարական լուրջ բաներ փոփոխվեց, դա դեռ հարցի մի կողմն է եւ շատ կցանկանամ, որ նոր սահմանադրության մեջ վերականգնվի դերն ու նշանակությունը նարնջագույնի, որովհետեւ ամեն գույնը, ասես պատահական ընտրված գեղեցիկ գույներ չեն, դրանք ինչ որ բան են նշանակում։ Չէ՞։ Իսկ ծիրանագույնը մեր արքունիքի երբեմնի արքայական դինաստիաներ ունենալու նաև խորհրդանիշն է, ինչը բերել հավասարացրել են նարնջագույնին, որը աշխատավոր ժողովուրդ է եւ այլն։ Դա ստրկամտություն։ Այո, աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, դա չի քննարկվում եւ աշխատասիրությունը բարձր է գնահատվում, բայց կներեք էլի։ Իսկ զինանշանի պարագայում вообще առհասարակ աղետալի է, ավելի աղետալի է, բացում կարդում ես նկարագրածա թե ինչեր պիտի լինի զինանշանի վրա, այսինքն կարող է այդ կույտը լցված լինել անկախ հերթականություններից, ձևից, բովանդակությունից։ Եվ եկեք ձևավորենք բանջ եւ հունիսի 15-ի դրոշի տոնը իսկապես համապետական տոն դարձնենք։ Սա մեր խորհրդանիշն է։ Մեր խորհրդանիշն է։ Սա դաստիարակություն, մտածելակերպ է։ Մյուս կողմից էլ որոշ եկեղեցականների ենք բան ասում, չնայած լավ ենք անում, հասնում է, ասում ենք հարցը դա չի։ Այ հենց այս արժեհամակարգերը, որոնք որ տասնամյակներով ոչինչ չեն արվել, դաստիարակության որոշակի տեսակ են ստեղծել, մարդկանց մեջ բնավորության գծեր են ստեղծել առհամարական վերաբերմունքի, թե պետական արժեքների, թե եկեղեցական արժեքների հանդեպ։ Բայց եթե մի կողմից պետությունը գնում է ինքնիշխանության ու անկախության ամրապնդման ճանապարհով, անշեղ քայլերով, նույնը չի կարելի ասել եկեղեցականների հանդեպ մասին։ Ուրեմն լավ, հեսա եկեղեցու թեմային դարձյալ կանդրադառնանք, բայց նախ կցանկանամ գանք խորքից, հա։ Բողոքի ակցիա Քասախում բնակիչները պահանջում են վերականգնել թիվ 59 երթուղին։ Քասախ համայնքում լարված իրավիճակ է, բնակիչներն այսօր վաղ առավոտից բողոքի ակցիա են իրականացնում, պահանջելով, որ 59 երթուղին սպասարկող ավտոբուսը, որն այլևս բնակավայր չի հասնում, նախկինի նման սպասարկի նաև Քասախ համայնքը։ Հիշեցնենք, որ կառավարությունում ապրիլի 9-ին Պրոշյանի եւ Քասախի բնակիչների հետ վերջիններիս տրանսպորտի հարցի քննարկման նպատակով հանդիպում էր կազմակերպվել, որին մասնակցել են վարչապետի աշխատակազմից
տկեն տրանսպորտի վարչությունից եւ Երևանի քաղաքապետարանից ներկայացուցիչներ։ Քննարկման արդյունքում Պրոշյանցիների գիծը 25 համարի երթուղին շարունակում է իր աշխատանքը, իսկ 59 համարի երթուղին ոչ։ Ըստ այդմ քասակցիները պահանջում են 59 համարի երթուղի աշխատանքը եւս վերականգնել։ Տեսեք, այն որ չեն վերականգնում, վստահաբար ունեն իրենց արդարացումները։ Հարցը դրանում չի, բայց մյուս կողմից, եթե Պրոշյանինը վերականգնվում է, Քասախինը ինչ կամ պիտի երկուսն էլ չվերականգնվեր, կներեք։ Այնպես չի, որ ասում եմ ցանկանում եմ, որ Պրոշյանցիները նեղություն քաշեն, բայց այս դիլեմայի մեջ կան հստակ սահմանված նորմեր, որ Երևանյան տրանսպորտը Երևանի մեջ է գործում, Երևանի ներսում է գործում։ Եվ եթե որևիցե համայնք չի հանդիսանում Երևան քաղաքի վարչական, չի մտնում վարչական շրջաններից որևիցե մեկի մեջ, ուրեմն չի կարող սպասարկվել։ Իսկ եթե դու արդեն գիծը անցնում ես ու ասում ես Պրոշյանը լավ կսպասարկեմ, ուրեմն կներեք Քասախն էլ պիտի սպասարկես։ Մյուս կողմից ես ուզում եմ, որ բնակիչներն էլ սկսեն հասկանալ մի բան։ Տեսեք, իսկապես, եթե խոսքը հասնի իրավական մասին, ձեր դիրքերը թույլ են լինելու, սիրելի բնակիչներ։ Ընկերներ, այնտեղ շատ հարազատ մարդկանց եմ ես տեսել։ Որովհետև, եթե ենթադրենք, Քասախը, եթե պիտի սպասարկի Երևանի տրանսպորտը, անունը ինչա դնելու, թղթի վրա ինչա գրելու, ինչա դնում վրան, որպեսզի այդ որոշումը կայացնողը վաղը չենթարկվի որևիցե դատական կամ իրավական բանի, գնահատականի։ Ինչա գրվում տակը։ Սա մեկ։ Երկրորդ, եթե Քասախը կպած, եկեք Երևանին բոլոր կպածները ներառենք Երևանի մեջ։ Ասենք օրինակ, Աբովյանցիները, Աբովյանի բնակիչներն էլ կարող են Սևանի տռասը փագել, այդ մայրուղին փագել, ու ասել դե Երևանից շատ հեռու չի, ինչի չեն բերում հասցնեն մեզ տեղ։ Ընդ որում Աբովյանը ավելի մոտիկ է, քան Քասախը։ Այսինքն, եթե իրավական նորմ կա, որի հիման վրա կարող է նաև Երևան տրանսպորտը Քասախը բավարարել, ապա Աբովյանը ինչի չպիտի բավարարի։ Կամ Մասիսը խի չպիտի բավարարի, Մասիսի որոշ գյուղեր։ Այն թափի ճանապարհով գնալ, ինչի չպիտի բավարարի։ Հասկանում եք, sense խնդիրներ կա, ժողովուրդ ջան։ Ու դա ես ինչ եմ սա նկարագրում, որպեսզի ըմբռնելի լինի, թե խնդիրները այսինքն ոչ թե նստած են քաղաքապետարանում մարդիկ, որ կամ կառավարությունում մարդիկ, որ չեն ցանկանում, որ սպասարկվի Քասախը, այլ դրա ձևակերպումը չի ստացվում։ Չի ստացվում։ Դրա համար պետք է ըմբռնումով մոտենալ։ Ես չգիտեմ, հատուկ ինչ-որ որոշում կկայացնեն, ինչ-որ որոշում կընդունեն ու չգիտեմ ինչպես կընթանա ընթացքը, բայց ամեն դեպքում պահանջը այս կողմից ես կարծում եմ այնքան էլ իրավաչափ չի, ամենայն հարգանքով Քասախում ապրող իմ ընկերներին եւ բարեկամների հանդեպ։ Եվ առհասարակ բոլոր բնակչության, մենք այստեղ ոչ թե խոսում ենք, որ ինչ-որ մեկին դուր գանք, մեկին դուր չգանք, այլ այդ ամեն ինչի տրամաբանությունն ենք փորձում հասկանալ, որքան էլ որ դա ցավոտ լինի։ Այնուամենայնիվ ոստիկանական համակարգից հատկապես մի ներկայացուցիչ խիստ աչքի ընկավ։ Ես եթե անկեղծ լինենք 27 News-ը աչքիս լույսը չի, նա նույնպես մանիպուլյացիաներ հանդես եկող կայք է, բայց ամեն դեպքում դա չի թույլատրում, որպեսզի ոստիկանության աշխատակիցը այդ կարգի կոպիտ ու տենց հունից դուրս գա ու տենց վերաբերվի լրագրողի հետ։ Չի կարելի դա։ Ու գիտեք, սրա վատը որն է։ Ստեղ մենակ անձի խնդիրը չի։ Նախ հարցը նրանում է, որ ստացվում է, որ մեր օրենքի ներկայացուցիչներից ոմանք չեն կարողանում կառավարել իրենց նյարդերը։ Սա մեկ։ Երկրորդ, օրենքի պաշտպան որպես adekvat չեն։
կամ տեղեկացված չեն օրենքներից, սա երկու։ 3 նրանց հեշտ է հունից դուրս հանելը։ 4 կարող է այդ ամենը շատ էլ դիտավորյալ։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Ինչ է նշանակում հարվածումս լրագրողին, ընդ որում նենց իրավիճակ չէր, որ ինչ որ պատահական է ստացվում կամ ինչ որ գործողություն պիտի իրականացներ ու մի քիչ կոպիտ ստացվեց, չէ։ Սա անթույլատրելի է։ Անթույլատրելի եմ ասում, անկախ նրանից, թե ես անկախ իմ վերաբերմունքից 24 News-ի հանդեպ ունեցած բացասական վերաբերմունքից, բայց սա անթույլատրելի է։ Մենք պիտի հասկանանք, մենք այդքան գումարներ է ծախսվում, որ բարեփոխման ենթարկվի համակարգը, ու հանրությունը ժամանակ առ ժամանակ տեսնում է, որ փաստորեն այնտեղ գումարներ են երևի վատնվել։ Դա վատնվել որ արդյունավետ փաստորեն իր արդյունքը օգտակարության գործակիցը բարձր չի եղել։ Բայց եթե մինչև հեղափոխությունը նման դեպքերում նման ոստիկաններին կարող էին խրախուսել ընդհուպ մինչև երկրի ղեկավարից մի հատ մերսի իջներ, այս պարագայում իշխանությունները, կառավարությունը բավականին սենց սկզբունքայնություն է դրսևորում իր որտեգրած գաղափարի համաձայն եւ քասախում տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ լրագրողին հարվածած ոստիկանը ազատվել է աշխատանքից։ Խնդրեմ, կարդում ենք այս վերնագիրը։ Հայտնում են, որ այսօր աշտարակի խճղում ոստիկանության ծառայողի եւ լրագրողի միջև տեղի ունեցած միջադեպի մասնակից ոստիկանը ազատվել է ծառայությունից, հայտնում է ՆԳՆ խոսնակ Նարեկ Սարգսյանը։ Հիշեցնենք, որ քասախում բողոքի ակցիա լուսաբանելու ընթացքում ոստիկանը հարվածել էր 24 News-ի կայքի լրագրողին։ Բայց ես ուզում եմ հասկանալ, հիմի հակառակ էֆեկտը չստացվի, որ հիմա էլ եթե ազատել են, վաղը ինչ-որ մի այլ միտինգի ժամանակ լրագրողները կարող են թռնել ոստիկանների շալակը։ Եվ ոստիկաններն էլ այ մարդ ասեն, են մեր ընկերոջը մի անգամ ազատեցին, արի մենք բան չանենք, հանկարծ մեզ էլ չազատեն գործից։ Այստեղ խնդիրը ոչ թե միայն ազատելն է, այլ աշխատակիցներին բացատրելն է, թե ինչի վստահ լինել, որ մնացած աշխատողները հասկացել են կոնկրետ ինչի համար են հեռացնում աշխատանքից տվյալ ոստիկանին։ Մնացածը լավ են հասկացել, ճիշտ են ըմբռնել հաստատ։ Ստեղ է հարցը, թե չէ ազատել ու մենք ունենք էլի այդ բանը, երբ որ ասում ես էսի չի կարելի, լրիվ սենց ենք սկսում անել, հենց ասում ես էս չի կարելի, լրիվ սենց են ան։ Հիմա դրա համար պետք է մեզ վստահ լինել։ Պետք է վստահ լինենք, ոստիկանները հասկացել են հաստատ, թե ինչու է այդ մի հոգին հեռացվում աշխատանքից։ Ոչ թե որ նենց իրա վրա հարցակվել են ինքը պաշտպան, ոչ թե լրագրողա դրա համար, ոչ։ Այլ որովհետև ստեղծված իրավիճակում նա պիտի կարողանար իրան զսպել եւ չհարվածեր լրագրողին։ Իսկ տեսանյութը երբ որ դիտում ես, շատ գրեհիկ տպավորություն է թողնում տվյալ ոստիկանի հանդեպ։ Շատ գրեհիկ։ Եվ միպն էլ է արձագանքել Անահիտ Մանասյանը, միպ աշխատակազմի մշտադիտարկման արդյունքում արձանագրվել է ոստիկանության ծառայողի կողմից լրագրող Մերի Մանուկյանի մասնագիտական գործունեությունը առերևույթ խոչընդոտելու եւ նրա նկատմամբ բռնություն կիրառելու դեպք։ Պաշտպան Անահիտ Մինասյանը խիստ դատապարտում է ոստիկանության ծառայողի նման վարքագիծը լրագրողի նկատմամբ բռնությունը եւ ընդգծում, որ լրագրողների համար պետք է երաշխավորված լինի մասնագիտական գործունեությունն իրականացնելու համար պատշաճ միջավայր։ Պաշտպանը պահանջում է, որպեսզի իրավասու մարմինները պատշաճ քննություն իրականացնեն նշված դեպքով։ Նշենք նաև, որ Մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ աշխատակազմի արագ արձագանքման խումբը հունիսի 16-ին մեկնել է ՀՀՆԳՆ ոստիկանության հանրագործնի մարզային վարչության աշտարակի բաժին Խասախում բողոքի ակցիայի ժամանակ քաղաքացիներին բերման ենթարկելու դեպքի շրջանակներում։
մոտ 11 հոգի, եթե չեմ սխալվում, այս պահի դրությամբ բերման են ենթարկվել։ Տեղի եւ գիտեք ինչ, այդ ճանապարհը փակելով այլևս հարցեր չեն լուծում։ Ես խնդրում եմ նման բաներ, օրինակ, եթե ես մեքենայով լինեմ, իմ ճանապարհը փակեն նրա համար, որ պահանջում են, որ ինչ-որ տրանսպորտ մտնի իրենց համայնք, կներեք, դա կարող է ուղիղ բախման տանել ինձ եւ նման ցուցարարների միջեւ։ Ձեր բողոքը եկեք կառավարության կամ քաղաքապետարանի շենքի մոտ իրականացրեք, ճանապարհ փակելը ո՞րն է։ Ճանապարհ փակելը շատ գլոբալ հարցերի մասին էր, որի ժամանակաշրջանը անցել է։ Ասենք ձեր ճանապարհ փակելու իմաստը ո՞րն է, հեղափոխության ժամանակ որ ճանապարհ ենք փակում, փակելով մարդկանց համոզում ենք, խնդրում ենք, որ ներգրավեն այդ ամեն ինչի մեջ, իրազեկում էինք նրանց։ Ու որոշակիորեն նաև պարալիզացման բաներ դա տալիս, էֆեկտեր տալիս։ Հիմա ձեր ճանապարհելու էֆեկտ բանը ո՞րն էր իմաստը։ Մոտեցել ինչ որ մեկին իրազեկել եք ձեր խնդրի ու ինչպես են արձագանքում։ Ժողովուրդ ջան, տենց չի։ Ես շատ կուզեմ, որ թե քասախցիները, թե բոլոր բնակավայրերի մեր քաղաքացիները հարմարավետ տեղափոխումներ ունենան, բայց գիտեք ինչ, վստահ եմ դուք էլ շատ լավ հասկանում եք, որ տասնամյակներով ենթակառուցվածքների հետ կապված, լոգիստիկայի հետ կապված բացարձակ ոչինչ չի արվել։ Բացարձակ ոչինչ։ Եվ այդ ոչինչ չարածը տասնամյակներով։ Հիմա ամեն քայլը, երբ որ արվում է դեպի լավը, անգամ այդ լավ բանը կարա ցավալի լինի։ Ասենք ոնց է գնում ես վիրահատվելու, դու լավ բան է տեղի ունենում, քո առողջության համար է դա, բայց ունենում ես, ապրում ես ցավ, ապրումներ, չգիտեմ, ծախսի տակ ես ընկնում, դրանից հետո ժամանակ են քեզ հատկացնում, այսքան չպիտի քայլես, այսքան չպիտի պարկես, այսպես պիտի նստես, այսպես կանգնես, մի խոսքով, այս դեղերը պիտի խմես, այդ ամեն ինչը տհաճ պրոցեսներն են, չէ՞, հետ վիրահատական։ Նույնը հիմա է։ Տեղի կունենան առանձնազրույցներ բերման ենթարկված անձանց հետ, կուսումնասիրվեն նրանց բերման ենթարկելու հիմքերն ու իրավունքների ապահովման վիճակը, ինչպես նաև այդ առնչությամբ ոստիկանությունում կազմված փաստաթղթերը։ Բողոքի ակցիայի մասնակիցների իրավունքներին առնչվող հարցերի եւ լրագրողի մասնագիտական գործունեությունը առերևույթ խոչընդոտելու դեպքի առնչությամբ Պաշտպանը պարզաբանումներ կպահանջի հավասու պետական մարմիններից, նշվում էր մի հայտարարության մեջ, բայց երևի արդեն դրա կարիքը չկա, չնայած ինչու ոչ կարելի է խորքային որոշակի արձադրումներ անել, հասկանալու համար հետագայում որքանով են այս ամեն ինչի կրկնությունը անհնար համարում։ Հիշեցնենք, քասախցիների բողոքի ակցիայի ընթացքում կարմիր բերետավորը մտածված նպատակային հարվածում է 24 News-ի լրագրող Մերի Մանուկյանին։ Տեսանյութում երևում է, ինչպես է լրագրողը հարցադրման նպատակով մոտենում բողոքի ցույցը ծրող ոստիկանին, իսկ վերջինս կոպիտ պահվածք է ցուցաբերում, կոպիտ խոսում, հետո էլ հարվածում լրագրողին։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ միջազգային առողջության տրամադրական քննություն է նշանակվել։ Մենք փորձում ենք աշխարհին ցույց տալ, որ մեզ մոտ ժողովրդավարությունը, ազատությունները, խոսքի ազատությունը եւ այլն գնալով մակարդակը բարձրանում է, չնայած դիտավորյալ որոշները փորձում են խոսքի ազատությունը շփոթել ամենաթողության հետ ու իրենց ընտանեկան դաստիարակությունն են ցույց դնում երբեմն հրապարակայինորեն, բայց այնուամենայնիվ նման դեպքերում ընտրությունը քոնն է, կարող ես չդիտել։ Ընտրությունը քոնը ոչ ոք քեզ չի կապել աթոռին, այդ դրել դիմացը դու ասում սա պիտի նայես, ոչ։ Կլինի համացանցով, թե կլինի հեռուստատեսությամբ, ընտրությունը քոնն է։ Մնացածը կկարգավորվի, որովհետև մենք երբեք չենք տեսել ժողովրդավարությունը, չգիտենք դա ինչ է։ Ասեմ ավելին, մինչև այսօր մեր մոտ մեծ ամասնություն կա մի հատ, որ իրանց միտքը, իրենց ապագայի տեսլականը ճորտի մակարդակից է։ Այսինքն իրենք տեսնում են ինչ-որ բաներ, ինչ-որ դրական բաներ, ուզում են խոսել դրա մասին, բայց երբ որ խոսում են դրա մասին, դու տեսնում ես նրա ճորտի հոգեբանությունը։
ու դա փոխելու համար կներեք այդ մարդիկ հասուն մարդիկ են արդեն տասնամյակներ են պետք եւ նաեւ այս ամենաթողությունն ու խոսքի ազատությունը իրարից զանազանելու համար դրա գիտակցումը ուղեղներում զարգացնելու համար երկարատև աշխատանք է պետք բա ինչ եք ուզում մի բռնապետական բանից որի անունը սովետական միություն էր դուրս եկել մտել են սեփական երկրում բռնապետների ձեռքը այդպես դասիրակվել ենք ժամանակ կա պետք եւ կուղվի կարճ դադար մեր եթերում Վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ ես իհարկե սիրով իմ սուբյեկտիվ պատկերացումները ձեզ կներկայացնեի նաև Իսրայել-Իրան հակամարտությունների կամ ավելի ճիշտ Միացյալ Նահանգներ Իրան այս հակամարտության մասին, բայց քանի որ չեմ հանդիսանում աշխարհագրագետ եւ դուք գիտեք որ գլոբալ քաղաքականությունը իմ բացարձակ չեմ փորձում ներկայացնել հեռուստատեսությամբ երբեմն որոշակի անդրադարձներ անում եմ իմ պատկերացումով բայց խորքային չեմ պատրաստվում անել ուստի կարող եք դա հետեւել ավելի լուրջ քաղաքականագետների մեկնաբանություններում չնայած մի բան հաստատ է ես խորհուրդ կտամ կան երբեմն քաղաքականագետներ, որ այդ կարևոր բաները, չգիտես, դիտավորյալ են աչքաթողանում թե ինչ, մի բան հաստատ է, որ ինֆորմացիոն բլոկում այս պարագայում առայժմ Իսրայելն է հաղթում, իսկ ժամանակակից պատերազմներում ինֆորմացիոն պատերազմում աշխատելուն պատրաստ լինելը թերևս ամենակարևորներից մեկն է, որը որ մենք համառորեն չենք կարողանում հասկանալ անգամ 44-օրյա պատերազմից հետո մինչև հիմա։ Դա նաև այն ամեն ինչից ելնելով, որ Իսրայելը ունենալով որոշակիորեն մեծ սփյուռք եւ հաջողակ ներկայացուցիչներ տարբեր երկրներում մեդիա ոլորտում դեռ տասնամյակներ այն կողմից իր ներդրումներն է արել եւ այսօր շատ մեծ պատկառելի ազդեցություն ունի աշխարհի վրա սկսված մեզ հայտնի ամենահայտնի միջազգային լրահոսերը վերջացրած թեկուզ նույն Հայաստանում 1-2 փոքրիկ կայքեր այսինքն մաքսիմում կերպով կա եւ հիմնականում ներկայացվում է իրանց տեսային դիտանկյունից, իրանց է ներկայացվում դրական ֆոնի վրա, անգամ եթե իբր օբյեկտիվ են վերլուծում եւ այլն։ Բայց այնուամենայնիվ Իրանն էլ իր քաշը կարծես որոշակիորեն ցույց տվել է, ընդգծեմ, որ իրանական բանակը դեռ չի էլ մտել պատերազմի մեջ, սա դեռ հեղափոխականների կորպուսն է աշխատում։ Բայց տարածաշրջանում այս զարգացումները իհարկե վնաս են ոչ միայն մեզ, այլ ողջ աշխարհի համար, բայց քանի որ ամենամոտիկը մենք ենք, բնականաբար դրա ազդեցությունը ավելի շատ մենք կզգանք երևի թե ու այստեղ շատ ավելի կենտրոնացած աշխատանքներ է պահանջվում կազմակերպված կառավարության կողմից, ընդ որում ոչ միայն դիվանագիտական բլոկի, այլ ընդհանուր միջև տնտեսական ոլորտի ներկայացուցիչներին, որովհետև այնտեղ ճանապարհներ են փակվում, նեղուցներ են փակվում կամ դանդաղում են անցումները եւ որոշ բարենային մթերքներ կամ թեկուզ ոչ բարենային առհասարակ որոշակի ապրանքներ ուշանում են տեղ հասնել, ինչի արդյունքում սկսում է շղթայական ամենատարբեր ռեակցիաներ ձևավորվել։ Ուստի այս ցնցումները չափազանց վատ են եւ կարող են իսկապես մեզ վրա էլ վատ անդրադառնալ եւ մենք էլ պիտի այս ամեն ինչին ըմբռնումով վերաբերվենք։ Աշխարհն այդպեսինն է, աշխարհը ապրում է երրորդ սողացող պատերազմը, սա պետք է հասկանանք։ Եվ գիտեք, կարևորը որ այդ քիմիական միջուկային հարձակումների մոլորակը չենթարկվի, չնայած չեմ կարծում թե դա տեղի կունենա, իհարկե որոշ բազաների հարվածել էր Իսրայելը եւ մեր համապատասխան վարչության ներկայացուցիչները Սյունիքի մարզում էին եւ ստուգում են ռադիացիոն ֆոնը, ամեն ինչ շատ նորմալ էր, փառք Աստծո, բայց այնուամենայնիվ եթե միտեղ աշխատում է քիմիական զենք կամ միջուկային զենք,
այդ տարածքը էլ արդեն ոչ մեկին պետք չի։ Այսինքն եթե պատերազմները կարող են լինել, պատերազմները հիմնականում աշխարհագրության մասին են, աշխարհագրական դիրքերը բարելավելու մասին են, ապա միջուկային զենքի կիրառմամբ այդ պատերազմը դառնում է անիմաստ, որովհետև էլ այդ դիրքը ոչ մեկին պետք չի, այդտեղ ոչ ոք չի ապրելու, սա տարական բան է։ Արդեն մնացածը տղայականության հետևանք կարա լինի, որ ամեն մեկը ցանկանա ցույց տա, որ չէ, ինքը Իրանից բան է ներկայացնում։ Բայց մի հետաքրքիր խոսույթ է այս վերջերս հիշել, որը լսել եմ շատ վաղուց, իսկապես չեմ հիշում աշխարհի լիդերներից երբ հարցնում են ինչպիսին կլինի երրորդ համաշխարհային պատերազմը, նկատի ունենալով այս միջուկային ու քիմիական զարգացումները, այս մարդն ասում է երրորդ համաշխարհայինը չգիտեմ ինչպիսին կլինի, բայց եթե այն լինի, ապա չորրորդը արդեն դարձյալ նետու աղեղով կլինի, այսինքն սա կարող է աշխարհին այնպիսի վնաս պատճառել, որ ոչ միայն տվյալ պետություն, այլ ամբողջ աշխարհը մի քանի դար հետ իջնի նորից, չնայած այն բանին, որ արհեստական բանականությունը սկսում է հրաշքներ գործել եւ Հայաստանն էլ դառնում է առաջատար երկրներից մեկը այդ ոլորտում։ Չնայած գիտեք, եթե անկեղծ լինենք, sense մի քիչ ազատ շփենք, մեկ այսօր երկուշաբթի է, նոր ենք դասավորվում շաբաթվա համար։ Երեք չէ առաջին օրը ընկերներով խոսում ենք այս նոր մեծ ներդրումային ծրագրից, այդ $500 միլիոն արհեստական բանականությանը, իրանք էլ ավելի մասնագիտորեն ավելի շատ բան են հասկանում, անկեղծ ասած, իրենք խոսում են, ես լսում եմ, ու հետո ասես գնաց հումորի ճանապարհով, որ հեսա հարստական ինտելեկտը որքան որ աշխարհը ուզում է դարձնի ավելի որակով, հեսա որ Հայաստանում ներդնեն, այդ հարստական ինտելեկտը սովորելի է սուտ խոսալ, խաբել, ինչ որ մանիպուլացնել, մի բան ասել, չանել, ուշանալ, դանդաղել, մի խոսքով ինչ ասես կարա մեր մոտից սովորի, այս արդեն հումորի տեսանկյունից։ Հիմա վերադառնանք մեկ այլ հարցի, որը որ վերջին շրջանում top 1 թեման է, եւ այս թեման պիտի անպայման վերջանա ինչ որ մի օր, եւ այն պիտի վերջանա Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու մաքրմամբ որոշակի ատելության խոսք սփռող ուխտադրուժ ներկայացուցիչներից, KGB-ի ագենտներից։ Ուրեմն երևի արդեն մարդիկ կան, որ այս թեմայից հոգնում են, բայց ճիշտ հակառակ, պետք է անընդհատ տակ պահել այս թեման։ Այն ինչ որ կա խոսել ենք, հիմա շարունակենք, ոչ թե միշտ ամեն անգամ զրոյից կրկնենք, այլ շարունակենք խոսակցությունները։ Ինչպես են պաշտպանվում սրանք ամենատարբեր մանիպուլյացիաներով։ Օրինակ, սրանցից մեկը այս վերջերս նույն 24 News-ին, որը ես չեմ սիրում, հարցազրույց է տալիս ու ինչպիսի ի թիվս բազմաթիվ ապուշությունների ինչ արտահայտություն է իրեն թույլ տալիս, ասում է Փաշինյանն իր գործը չի պատկերացնում, չլինի Արցախը հանձնվեց, քանի որ կուսակրոնները խախտել էին ուխտը։ Ու սկսենք թերևս խոսակցությունը հենց այստեղից։ Ասողն էլ մի սրբազան հայր է, ով պաշտպանում է փոխանակ ձեռնամուխ լինի նման խոսակցություններից մաքրել, պիտակավորումներից մաքրել եկեղեցին ու ձեռնարկի կաթողիկոսի հեռացման process-ը հենց այդ կապակցությամբ, որ երեխա ունի, փորձում է պաշտպանել ու անունը դնել, թե ինքը եկեղեցի է պաշտպանում։ Իհարկե, եթե նման սրբազանների եկեղեցին Գարեգին բնա կամ Կրեմլնա կամ ռուսական դեսպանատունը հասկանալի է, եթե չէ մնացածը հասկանալի չի։ Տեսեք, ես վերջերս մի գրառում էի արել, մի քիչ ավելի խորքից գամ, ժամանակ ունենք։ Մի գրառում էի արել, որտեղ ներողություն, որտեղ ինձ ուղղել էին, ոչ թե ուղղել, այլ ներողություն, հիմա գտնեմ, այլ ասել էին, թե դա ինչու կարող է այդպես լինի, ինչի համար շնորհակալ եմ, իհարկե որոշ բաների հետ համաձայն չեմ, բայց ընդհանուր առմամբ շնորհակալ եմ բացվածքի համար, լավ,
Տեսեք ոնց է։ Այն ասողիկ աբեղան, ով ներկայանում է վարդապետ, ժամանակին եղել է քահանա, ում կինը բաժանվել է, նման դեպքերում առհասարակ կարգալույծ են անում, ընդունված է կարգալույծ անել մարդուն ու իսկապես թևից դուրս շպրտել, անկախ ամեն ինչից, բայց սա ձեռնադրվում է էլի աբեղա, հետո հիմա էլ Արայիկ Հարությունյանին, աշխատակազմի ղեկավարին, փորձում էր ինչ-որ բան պատասխանել իր արևին համացանցում, ներկայանում է աբեղա, բայց 25 թվականի եկեղեցական օրացույցում նրա նկարը դրած է, կենսագրությունը դրված է, տակը գրված է վարդապետ։ Եվ մեր ընկերը ու ես հարց էի տալիս, ասում եմ, հիմա սա քահանա է, աբեղա է, թե վարդապետ է։ Մեր ընկերը ինձ պատմում էր, թե որ ինչա նշանակում, ասում եմ, լավ, երբ որ վարդապետ են ձեռնադրում, չգիտեմ, հիմա այդ բառերը կարող խառնեմ, նաև աշխարհիկ մարդկանց են հրավիրում, ու ցանկացած մի հոգի, եթե այդ ձեռնադրվելուց ասի, որ ինքը ունի պատճառ, որի հետևանքով տվյալ անձը չի կարող վարդապետ դառնալ, ապա ոցումը դադարեցվում է, ծիսակատարությունը դադարեցվում է եւ քննության առնվում տվյալ հանգամանքը։ Հիմա այս մարդը կին է ունեցել, որը բաժանվել է իր քահանայության օրոք։ Ու ընդ որում սա մենք չենք թելադրում, սա ձեր գործն է ախր։ Ապա սա պատճառ չի, որ նա վարդապետ չի կարող դառնալ։ Սա մեկ։ Երկրորդ, քահանաների հոգևոր խորհուրդ մյուս։ Տեսեք, երբ որ վարդապետ են դառնում, դրանից հետո տեսել եք երևի այն կաթողիկոսին էլ մի անգամ տեսակ երևի բանով այն հարսի քողով։ Ինչ է այդ քողը, հարսի քողի նման քող է, բայց սա փոխաբերական իմաստով, անցալենք, ընդունենք, որովհետև ցանկացած կուսակրոն համարվում է բանը Քրիստոսի, ինչպես ասեմ, հարսնացուն, չնայած արական սեռի իր բանը։ Նա պիտի հավատարիմ մնա Քրիստոսին, Աստծուն տված ուխտին։ Չի կարող լինել մի բան, որի երթումը տվել է Աստծուն եւ կարա դրա վրայով անցնի, դե ասի սա փոքր բան է։ Նման բան չի լինում։ Ապա ես ուզում եմ հասկանալ, այս անձնավորությունները, ովքեր ակտիվ քաղաքականություն են փորձում վարել, զուգահեռաբար ինչ պղծություն ասես անում են, քաղաքականություն վարելը արդեն դրժում են, խոստում են, միջայլոց դա էլ ասեմ, սիրում են ասել, չէ, եկեղեցու գործերին մի խառնվեք, բա դուք եք խառնվում պետության գործերին, դուք ով եք որ խառնվում եք, ձեզ առհասարակ չի կարելի, քահանաներին գուցե կարելի է, ձեզ չէ։ Սրանք նստած եսի մինչեր են խոսում, առանց մի հատ նայելու, թե իրենք ով են։ Հիմա Փաշինյանը ասում է գործը չի պատկերացնում, ինչա պատկերացնում, ինչ չի պատկերացնում, այն հենց դրա համար, որպեսզի դուք չսխալվես հանգարց, որովհետև դուք ո կարծիքն ես ներկայացնում քաղաքականության մեջ։ Դրա համար էլ դու չպիտի խառնվես, որպեսզի հանկարծ չսխալվես, որովհետև դու Աստծո անունից ես։ Հասկանում ես։ Սա մեկ։ Երկրորդ, իսկապես մինչև հիմա լավ եկեղեցում այս կարգի մարդիկ, ովքեր որ երևի թե ինձնից շատ պիտի որ կարդացած լինեն ու նրանց աշխարհընկալումը պիտի որ ինձանից ավելի հարուստ լինի։ Մինչև մի դուք չգիտեք Արցախը ոնց հանձնվեց, լուրջ եք խոսում։ Այն որ ձեր կաթողիկոսը վազելով գնում էր բան վերցնելու, շքանշանը վերցնելու բանից, ռուսական դեսպանատնից։ Գիտեք ինչից հետո էր գնում ու ինչից առաջ։ Գնում էր Իսկանդերի չկրակելուց հետո, որը որ վաճառել էին մեզ, բայց կոդերը չէին ասում, որպեսզի կարողանան։ Այդ դրա համար Իսկանդերը 10%-ով աշխատեց, որովհետև Ռուսաստանը Իսկանդերը տվել էր, ասենք ոնց որ էս հեռախոսը տամ ձեզ, բայց կոդը չասեմ ոնց բացեք։ Վերջ դուք չեք կարող սա օգտագործեք։ Կամ 100%-ով համենայն դեպս չեք կարող օգտագործեք, 10%-ով հազիվ կարողանաք։ Ճիշտ է թե չէ։ Դե պատկերացրեք այդ տեխնիկական հսկան ինչպես պիտի կիրառվեր։ Մեր ռազմավարական դաշնակիցը։ Եվ մենք
Թերևս վերջին շրջանում այդ Իսկանդերով էինք մի քիչ սիրտներս հանգիստ, ասում ենք լավ, զենքեր նորմալ չեն առնում, գոնե Իսկանդեր ունենք, մի երկու հատ կխփենք, ահագին բան կփոխի։ Բայց դա էլ չաշխատեց, որովհետև ունենք շատ շքեղագույն մի հատ ռազմավարական գործընկեր։ Իհարկե, այստեղ էլ կմանիպուլացնենք, ասեն դեվ քանի որ դուք հելակ ասեցիք, մի խոսքով իրանց այդ ապուշությունները անվերջ են, այդտեղ չենք կարող այդքան թվարկել կամ այդ մակարդակի չենք կարող իջնել։ Արցախը հանձնելու մասին։ Նախ այդ Իսկանդերները, դրանից առաջ այդ նույն սրբազաններն ու կաթողիկոսները տեղյակ չէին, թե բանակը ոնց է թալանվում։ Չգիտեն, բայց այդքան գնում էին իբր դիրքեր, այդքան իբր զինվորների էին օրհնում, խաչ էին պատճել տալիս։ Մի հատ չէին նայում այդ զինվորների գույնին, տեսքին։ Մի հատ այդ զինվորների հետ նստել են առօրյա հացը կիսեն, հենց զորամասում։ Ինչ են արել։ Չեն տեսել ոչ մի բան։ Իսկ կարող է հանկարծ պարզվի, որ այս ամեն ինչը նաև նրա համար է, որ կաթողիկոսը կամ ձեզանից շատերը հանցավոր կապերի մեջ եք նախկին իշխանությունների հանցագործների հետ։ Կարող է հանկարծ տենց բան պարզվի։ Իսկ կարող է Արցախը հանձնվեց նաև նրա համար, որ Քոչարյանի, Սերժի ու Լևոնի բանակցությունները ամեն ինչը հանձնելու մասին էր։ Ոչ մի տար չկա ինչ-որ բան պահելու մասին։ Ինչ-որ կաթողիկոսի ձենը չէինք լսում այդ ժամանակները։ Այն որ գույք պարկի դիմաց էր տրվում, կաթողիկոսնով էր բան խոսար, չէ՞։ Այն որ մեղրի մասին սակարկում էին, կաթողիկոսին ինչ։ Կամ թեկուզ նույն 44 օրյայից հետո, երբ որ չէր ցանկանում, ասում էր ես նախընտրել եմ Քոչարյանին ու ինքը կլինի գերիների մասով օգտակար կլինեմ, չէ։ Սա ձեր սրբությունն է հասկանում եք, դուք սա համարում եք ձեր եկեղեցին։ Ձեր իմացած եկեղեցին ու մեր իմացած եկեղեցին դրանք շատ տարբեր բաներ են, շատ տարբեր։ Այնպես որ եկեք Արցախից գոնե մի խոսեք, որովհետև ձեր խոսքը նախ լինելու է խիստ միակողմանի եւ երկրորդ չի դիմանալու ոչ մի տեսակ քննադատության։ Եվ եթե այդքան ուժեղ եք ձեզ համարում, հզոր եք համարում, խելամիտ եք համարում, ես սովորական մահկանացուց ձեզ հրավիրում եմ մեր տաղավար։ Առավոտից իրիկում Քոչանի ու Սերժի կանալներից դուրս չեք գալիս։ Ինչի, որովհետև այնտեղ չեն ցանկանում ուղիղ հարցեր տալ։ Բայց եկեք մի օր զրուցենք այստեղ, ազատ շփվենք քաղաքացիների հետ։ Ես մեղավորս ձեզ հրավիրում եմ։ Հուսամ, չգիտեմ, 1000-րդ անգամն է։ 1001-րդ անգամը չեմ կրկնի, հուսամ։ Ինչու հանձնվեց Արցախը։ Ես քեզ կպատմեմ, թե ինչու Արցախը հանձնվեց, ուղղակի հիմա էլի չգնանք այդ դաշտ։ Եվ երկրորդ։ Այն Թովմասը կար Առաքելյան, չէ՞, այն որ բանի Վազգեն Գալստանյանի կողքից տեղ չէր գնում։ Այս միտքն են առաջ տանում իր միջոցով։ Տեսեք ինչ են ասում։ Սա Աչապայանն էլ է ասել, սա էլ կրկնում է, էլի։ Կարող եք նույն մուննատով ու հայհոյանքներով մտնել կյանքի խոսք։ Նախ ասեմ, մուննատն ու հայհոյանքը ձեր կիրառումն է։ Իմ կարծիքով կյանքի խոսքի որևիցե հոգևոր առաջնորդ մուննաթով ու հայհոյանքով եկեղեցի չի մտնում։ Եթե դու դրանով փորձում ես քաղաքացիներից որևիցե մեկին պիտավորես Թովմաս ջան, քեզ ասեմ հետեւյալը. կյանքի խոսքը հայ ժողովրդի պատմամշակութային, ավանդական ու արժեհամակարգային քրիստոնեական ժառանգությունը չի։ Կյանքի խոսքը մարդիկ իրենք կարող են կրոնական ազատություններից ելնելով, եթե ցանկանում են լինել կյանքի խոսք եկեղեցու անդամ, գնան դառնան կյանքի խոսք եկեղեցու անդամ։ Հասկանում ես թե չէ։ Ես ինչ բաներ եք, լավ է չես ասում, կարող եք նույն մունաթով մտնել բան կապույտ մեջիթը։ Դες ինչ եք խոսում։ Դուք ձեզ էսում հետ եք համ, դուք չեք զգում, որ սա այո, հենց այս մենտալիտետը ու հենց այս խոսույթը ժողովրդին ուղեղում ներդնելով դուք բարոյական մակարդակը իջացրել եք այն աստիճանի, որ
կարող էր եւ Արցախ էլ հանձնվել եւ կարող էր նաեւ Հայաստան էլ հանձնվել։ Որովհետեւ որևիցե մեկիդ լավ բան քարոզելուց չենք տեսել։ Ես շաբաթ օրը փոքրիկ զբոսանք էի առաջարկել Սասունցի Դավիթ Արձանի մոտ քաղաքացիների հետ։ Հանրահավաք չէ, զբոսանք։ Հավաքվեցինք, զրուցեցինք, թե որքանով զբոսանք ստացվեց չգիտեմ, բայց տակ ջերմ խոսակցություն ունեցանք։ Սրանց համացանցում այդ ձեր արժե համակարգը կրողներով տարածել եք, թե ինչքան պապի տատի կա գնացել է։ Սա ձեր բարոյական արժե համակարգն է։ Ձեզ համար պապիկն ու տատիկը այլևս անպետք են։ Անպետք բաներ են։ Այս է ձեր արժե համակարգը։ Եվ այս դաստիարակությունն է, որ երիտասարդին անտեր է դաստիարակում, եթիմ։ Չնայած որ կարա ունենա թե ծնողներ, թե պապի տատիներ։ Բայց դրա արժեքը չգիտակցի։ Ինչպես որ չի գիտակցում, քեզ չեն գիտակցում այս կանալները, որտեղ որ վազելով գնում եք հարցազրույցներ տալու։ Եվ երբ որ տասնամյակներով որևիցե տատիկ կամ պապիկ թոշակը չէր բավարարում մի բուռ կանֆետ իր երեխաների համար առներ, այդ ժամանակ եկեղեցին լուռ էր։ Եվ փաստորեն պիտի լուռ լիներ, որովհետև հարգանք չունեք, այդ ձեր պապին ու տատին ուրիշ են, չէ՞, բայց մնացածը ինչ։ Այս սա է ձեր տվածը, և ինչին եք դուք ուզում արժանանաք։ Լավ է դեռ այդ ամեն ինչից հետո մենք բարոյական ենթագիտակցությունը մեր պապերից ժառանգած վերագտնում ենք ու ձեզ դաստիարակված մարդու նման ասում ենք լուռ հեռացեք։ Որովհետև եթե ձեր բարոյական արժե համակարգով խոսենք, մենք պիտի երևի են մի քիչ ավելի միջնադարին հարիր քաղաքացիների նման քարերով, քարկոծելով ձեզ հեռացնենք։ Էշի վրա թարս նստացնելով։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։